Leasing Expo 2026-ում Արարատ բանկի այս տաղավարում այցելուները ստանում են լիզինգի վերաբերյալ խորհրդատվություն։ Բանկն այստեղ հատուկ առաջարկ ունի՝ շահավետ պայմաններով լիզինգ իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերերի համար, ովքեր վերականգնվող էներգիայի աղբյուրներից էլեկտրաէներգիա ստանալու և էներգաարդյունավետ սարքավորումներ ձեռք բերելու նպատակ ունեն։ Առաջարկ իրենից ներկայացնում է ՀՀ դրամով լիզինգներ՝ սկսված 8,9%-ից, որը սուբսիդավորման արդյունքում դառնում է 0,9%։ Արարատ բանկը շարունակում է Եվրամիությունը բիզնեսի համար ծրագրով ներկայացնել լիզինգի համար գրավիչ պայմաններ, մարման ժամկետը մինչև 10 տարի։ Կա նաև քեշբեք մինչև 35% հետ ստանալու հնարավորությամբ։ 15%-ը նպատակային օգտագործմամբ տեղադրված լիզինգի արժեքի ամբողջ չափով, մյուս մասը մինչև 20%-ն արդեն Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար է։ Լիզինգի առարկա կարող են հանդիսանալ տրանսպորտային միջոցները, արևային վահանակները, մարտկոցները, կուտակիչները, սարքերը և սարքավորումները, նաև ֆինանսավորվում է կանաչ շինարարությունը, բացառությամբ բազմաբնակարան շենքերի։ Արցախցի Ալյոշա Զաքարյանը մեղվաբույծ է, շահառուներից մեկը։ Արարատ բանկի հետ շատ հեշտ ստացվեց աշխատելը, տղաների հետ շատ օպերատիվ և արագ ամեն ինչ կարողացանք կազմակերպել և ավելի արագ է ստացվում։ Արարատ բանկի այս առաջարկից, ի դեպ, կարող են օգտվել նաև այն բիզնեսները, որոնք չեն համապատասխանում արդեն իսկ սահմանված չափանիշներին, սակայն նախատեսում են հիմնել արտադրություն կամ մատուցել ծառայություններ։ Էդուարդ Պողոսյան, Գրիգոր Հովսեփյան, Ժամը լրատվական։